Դուք հավանաբար տեղյակ եք, մամուլում բազմաթիվ հրապարակումներ եղել են քաոսային եւ ծայրահեղ վատ վիճակին, որը տիրում է Շիրակի համալսարանում, պարոն Մկրտչյան, եւ այնտեղ գրադարանա ռեկտորի կամայականությունների արդյունքում գրադարանային ֆոնդի մի հսկա մասն է ոչնչացված, ուղղակի թափված է փողոցում գրքերը, լուսանկարներ կան։ Մարդկանց են աշխատանքից հանում, ինչ-որ մեկ ֆինանսական մեխանիզմներ, աուդիտ անցկացվում, որի այդ անկախ աուդիտ անցկացնող ընկերության թե ղեկավարը, թե տնօրեն աշխատում է հենց Շիրակի համալսարանում որպես հաշվապահ, փոխկապակցված անձինք է, բազմաթիվ այնտեղ դասախոս է հացադուլ հայտարարում, այնտեղ ուսանողներ են դասադուլ անում, մի խոսքով մի կատաստրոֆիկ իրավիճակ է։ Ես կարծեմ դուք տեղյակ եք, խնդիրը այդպես որ չեմ հարցնում, տեղյակ եք արդյոք եւ ինչ եք կարծում։ Իմ հարցը հետեւյալն է։ Դուք անձամբ, եթե օրենսդրությունը ձեզ այդպիսի լիազորություն տար, դուք անձամբ այդ մարդուն կնշանակեիք Շիրակի համալսանի ռեկտոր, որովհետեւ դատելով կրկին հրապարակումներից, խոսքը մի հակագիտական մարդու մասին է, որ օրինակ ասում է, որ պատմաբաններին օրինակ կրճատում է, ասում է հայ ժողովրդի պատմության մասնագետը ինչ է եղել, որ Ամերիկայի պատմությունն էլ կկարդա եւ այսպես շատ են խնդիրները, ես էլ ավելի համակարգված եւ մանրամասն էլ կարելի ներկայացնել։ Կրկնեմ հարցս, դուք անձամբ նրան կնշանակեիք ռեկտոր։ Հարցին պատասխանեմ կոնկրետ, ես անձամբ որևէ ռեկտոր չէի նշանակի, որովհետև ռեկտորի պաշտոնն այն կարևոր պաշտոնն է, որը պետք է ընտրվի։ Եվ եթե առաջ դա եղել է նաև նշանակովի, ի վերջո անցել է ընտրության փոր մի այլ վայրում, որովհետև համաձայն եմ ձեզ հետ, շատ կարևոր և կենտրոնական պաշտոն է։ Եվ մենք խնդիր ունենք ընդհանրապես այս օրենքի հետ կապված հավասարակշռել համալսարանական ղեկավարման համակարգերը։ Ինձ անդադ փորձում են տարբեր տիպի բաց նամակներով եւ այլն ներքաշել խնդիրների մեջ, երբեմն վիրավորական, երբեմն ոչ վիրավորական, այսպես կոչերով։ Ես գտնում եմ, որ կա համալսարան, համալսարանը ինքը աշխատում է, համալսարանը ունի խորհուրդ, կոնկրետ հացադուլի պատճառը, ասենք դեկանի ընտրության խնդիր էր, որը եթե խախտված էր, կարելի էր դատական կարգով աշխատանքային ձևով կարգավորել։ Եվ եթե մենք յուրաքանչյուր խնդիր, որը կապված է, ասենք, աշխատանքային գործունեության հետ, միտեղ ընտրվում է, միտեղ բան է, կամ աուդիտը որակից դժգոհենք, ասենք, առաջիկայում լինելու է համատեղ մեծ խորհուրդը, Գյումրիի համալսարանի և գիտական խորհրդի և դասախոսների լայն մասնակցությամբ։ Ես կմասնակցեմ այդ անպայման և կմասնակցի նաև խորհրդի նախագահը, և բոլոր հարցերին կարողանանք այդտեղ պատասխանել, որովհետև գիտեք, տարբեր առումներով արդեն դուրս է եկել ինքը, որպես բաց նամակների շարք, երկկողմանի և այլն։ Ես կարծում եմ, որ այսպես կոնկրետ նախ իրավունքը չունենք մի ջամուխ լինենք կոլեկտիվի, ասենք գիտական խորհուրդը միաձայնությամբ որոշում է ընդունում, հետո ասենք գնահատվում է, որ գիտական խորհուրդը որակում է տրվում, որ այդ գիտական խորհուրդը կամակատար է կամ բան։ Դրա համար ճիշտ կլինի, որ մենք նախ փորձենք հանգստացնել իրավիճակը, այն իմաստով, որ բոլոր խնդիրները քննարկենք, բայց որտեղ պիտի քննարկենք, հարտակը որը պիտի լինի։ Իմ կարծիքով պիտի լինի կոլեկտիվի ժողովը, որտեղ ներկա կգտնվեն գիտական խորհուրդը և ղեկավար խորհուրդը և հրավիրյալ դասախոսներ, ասենք, եթե ամբիոնի վարիչներ և այն կան, որոնք ներգրավված չեն, այդտեղ կլինի նաև էթիկայի հանձնաժողով, եթե համալսարանը պարտավոր է ունենալ, և հրապարակային բոլոր հարցերը քննենք, հասկանանք, որտեղ է հարցը, որովհետև նույն, ասենք, աուդիտը հրավիրված է, պիտի աուդիտի հաշվետվություն լինի։ Հա, մեր համալսարանախարարության կոնկրետ խումբը աշխատել է և բավականին լուրջ դիտողություններ ներկայացրել է։ Հիմա այդ մի հարթակ պետք է լինի, որ այդ բոլոր խնդիրները քննարկենք։ Քննարկենք և ձեզ սիրով իբրև պատգամավոր կհրավիրենք այդ քննարկմանը, որպեսզի հասկանանք այդտեղ իրավիճակը, հասկանանք կոնկրետ քայլերը։ Անձնավորված չեմ ուզում դնեմ, որովհետև կոնկրետ մարդուն, եթե մենք չենք ճանաչում և մարդը երկար ժամանակ պատասխանատու դիրքը զբաղեցրել և պաշտոններ, և ճիշտ չլինի նրան որակավորում տալ, պիտի գործընթացը նայենք։ Խնդրեմ, միացրեք երրորդ խոսափողը արձագանքելու համար, պարոն Միրզյան։ Հարգելի պարոն Մկրտչյան ջան, իմ հարցը շատ պարզ է, եթե դուք լինեիք այդ ընտրողներից մեկը, դուք այդ մարդուն քվե կտայիք, որ դառնա ռեկտոր,
Այսքանը ես ուզեմ ձեր որպես նախարարի չենք ճանաչումը որն է, դուք որպես ոլորտի համակարգող նախարար, մարամասներին ինձ լավ եք տեղյակ, վստահ եմ, այդտեղ բան չկա։ Դուք քվե կտաք այդ մարդուն, որ դառնա ռեկտոր։ Ինձ ձեր անձնական դիրքորոշումն է հետաքրքիր։ Գիտեք, ես չեմ կարող հիմա ասեմ, թե ես քվե կտայի, թե չէ, որովհետև քվե տալուց առաջ պետք է ծանոթանայի իր ծրագրին, ինչպես է պատկերացնում, համալսարանը ունի շատ խնդիրներ, ինչ քայլեր պիտի անի այդ խնդիրները լուծելու ուղղությամբ, ինքը ունի ծրագիր, զարգացման խնդիրներ, որոնք ներկայացրել է, անցել են։ Եթե ես լինեի խորհրդի անդամ կամ մաս լինեի, կարող էի ասել եւ հրապարակային, ինչպես եղել եմ, ժամանակին եղել եմ համալսարանի խորհրդի անդամ եւ քվեարկության գաղտնիք, ես հայտարարել եմ, որ այսպես եմ քվեարկել։ Ես էլ քվեարկեի, ձեզ կասեի, բայց հիմա ապրիորի ես հարցադրումը գտնում եմ մի քիչ ճիշտ չի իմ կարծիքով։